այն միջոցառումները, որոնք որ իրանք իրականացնում են, մենք պետք է պարտադիր բոլորին գնանք մատ, մենք չունենք այդ որոշումը։ Գիտեք, դա Սերժ Սարգսյանի գնահատականն է։ Ես իհարկե չեմ կիսում այդ գնահատականը։ Մայկեք հասկանում, իրանք ընդդիմություն են թե չէ։ Հայտարարությունը որևէ մեկը չի կարող մեզ նման, ուրեմն նման հայտարարություն հնչեցնի մեր հասին, որևէ մեկը չի կարող։ Մտածում, որևէ երկրում, այսպես մի օրվա մեջ գալիս է ընդդիմություն իշխանության, ես կարծում եմ քաղաքական դաշտում լինելու են վերաձևումներ, ընդդիմադիր դաշտում